դուք շնորհություն դարձրեցիք, որ Միստի ժամանակ բոլոր 5 քաղաքական ուժերով, ես նկատում եմ նաև դաշնակցությունը, երբ հանդիպեցինք ազգային ժողովի նախագահի հետ, առաջարկեցինք, որպեսզի շրջանառության արդի մասին օրենքի հետ կապված, որովհետև թե քաղաքական մեծամասնությունը, թե նաև մյուս քաղաքական ուժերը ունեն մոտեցումներ, ունեն նախագծեր և առաջարկեցինք, որպեսզի ազգային ժողովի նախագահը կազմակերպի հանդիպում վարչապետի, ոլորտային նախարարների և խմբակցությունների ներկայացուցիչների հետ և փորձենք միասնաբար կարողանալ մեկտեղել մեր մոտեցումները, եթե հնարավոր է, և հարց կարողանանք լուծել և բավարարել ժողովրդի պահանջը։ Քննարկման ընթացքին տեղյակ եք, բայց ողջամտությունը հաղթեց և մենք հանդիպեցինք նորքիչ առաջ, և պետք է ասել, որ կարծում եմ կարողացանք ընդհանուր լեզու գտնել, խնդիրը հետևյալն է, որ այն մոտեցումները, ինչ հնչեցվեց իշխանության ներկայացուցիչների կողմից, և այն հիմնական մոտեցումները, որ ունեն մեր 5 քաղաքական ուժերը, բավականին լուրջ, ուրեմն, համընկնում են առանցին դեպքերում, և որոշեցինք, որ հաջորդ քառորդային մենք այսօր չնայած անպատասխան քանակությամբ ստորագրություն ունենք, բայց հետաձգելու ենք այսօր արտահերթ միստը, հանդիպելու ենք միասին, քննարկելու ենք, կրկնում եմ, ուզում եմ, որ սա անպայման ընդգծվի, մոտեցումների մոտ բավականին ընդհանրություններ կան, և մենք դիտում ենք, որ կարող ենք այդ ընդհանուր մոտեցումների հիման վրա ընդհանուր մոտեցմամբ հաջորդ քառորդային ներկայանալ։ Եվ հաջորդ քառորդային կփորձենք ներկայանալ, բայց նաև ճշտեցինք, որ եթե հիմնական հարցերի շուրջ մենք չենք ունենա միասնական մոտեցում, արտահերթ միստը կհրավիրեք հաջորդ քառորդային տեսքը։ Գիտեք, եկեք շատ չմարամասնեմ, բայց այն, որ պետք է կամովի լինի, կամավոր պետք է լինի, ուրեմն փաստաթղթավորումը, ինչպես նաև, եթե կլինեն, իսկ անպայման կլինեն գործարարներ, առևտրականներ, որոնք 1%-ի դաշտում կմնան և փաստաթղթավորված կներկայանան, դա համադրվի, այսինքն կամավորության սկզբունքը մտնի օրենքի մեջ և այդ տրամաբանությունը ապահովի։ Տոկոսային, ուրեմն հարաբերակցությունը 1% կլինի 3%, 5%։ Դա քննարկելու հարց է, որովհետև նաև պայմանավորվածություն ընդհանուր ունեցանք, որ կհանդիպենք նաև գործարարների հետ, քննարկենք, և մենք ենք հանդիպում առանցին ոչ իշխանական ուժերը և քաղաքական մեծամասնությունը առանցին հանդիպել, և այդ ներկայացուցիչների հետ նույնպես քննարկենք և կփորձենք բոլոր դեպքերում կար ընդհանուր դրական տրամադրվածություն, որ կարողանանք միասնական նախագծեր ներկայանալ։ Այդ մտավախությունը մենք ունենք, դրա համար շատ հստակ ֆիքսել ենք ժամկետ։ Գիտեք, երբ կա դրական մոտեցում և շատ հստակ ընդհանուր բարերով չի ֆիքսում, ողջամիտ ժամկետ, չգիտեմ և այլը, մենք ունենք արդեն պայմանավորվածություն, հաջորդ քառորդը, սա շատ կարևոր է։ Եվ նաև պայմանավորվել ենք, եթե այդ ընդհանուր մոտեցումները հիմնական սկզբունքային մոտեցումների հետ կապված չեն ունենա ընդհանուր մոտեցում, մեր արտահերթիստը կլինի և ժողովրդի հետ մենք խոսենք արդեն, թե ինչ ենք հետագայում անելու։ Բայց կրկնում եմ, նախնական գնահատականը քաղաքական մեծամասնության և մասնավորապես վարչապետի կողմից, նախնական գնահատական, թե ինչպես են պատկերացնում իրենք հարցը լուծել, ես ասացի, որ հիմնական, որ պետք է կամավորության իմունքներով լինի, դա այդ տրամաբանությունը ընդունում է։ Դուք շատ ճիշտ եք, տառապանքի փորձով, երբ միշտ փորձել ենք այս հետաձգման հետ կապված ժողովրդավարության գալ, պարզում է հետագայում դա ուղղակիորեն փափուկ բարձր դիտվել, բայց ժամկետը ֆիքսել ենք։ Այսինքն, որ հայտարարել դուք կարող եք մասնակցել Սահակյանը այսօր լինելու օրինագծի քննարկում չի լինի, կլինի միանգամից հաջորդ քառորդը։ Այո, արտահերթ միստը հետապնդում է մինչև հաջորդ քառորդը, այդ ընթացքում մենք աշխատելու ենք կառավարության հետ միասին, մեր առաջարկությունները, այսինքն այն առաջարկությունները, որոնք անում են փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները, դրանք կդրվեն, կքննարկվեն այդ կամավոր սկզբունքով կստանա այդ վերջնական տեսքը, այդ ամենը մինչև հաջորդ քառորդը պետք է ունենա։ Եթե հանկարծ կառավարության հետ միասին պայմանավորվել ենք պարոն Աբրամյանի հետ միասին, հատուկ կարգավոր է շրջանառության, չէ, ես ասեմ, ներողություն, քննարկվելու է այդ, այո, դա քննարկվելու է մինչև հուլիսի 1-ի այդ ժամկետը, քանի որ 24 ժամյա ռեժիմ է տրված, դա քննարկվելու է, բայց այն, որ մենք այսօր ստորագրը հավաքենք, արե որպեսի տեղի ունենալ արտահերթ նիստ, մենք ուրեմն հետաձգում ենք մինչև հաջորդ քառորդը, որպեսզի այդ ընթացքում առաջարկությունները կյանքի կոչվեն կառավարության, դու գիտեք, պարոն Աբրահամյանն էր եկել վարչապետը, մենք քննարկել ենք և պայմանավորվել ենք այդ ընթացքում ստանալ վերջնական տեսքը։ Ես փորձեմ հագիրջ ամփոփել, այն ինչ անում է կառավարությունը, մինչև հուլիսի 1-ը ուղղակիորեն կասեցնել
օրենքի գործողությունը, սա ընդամենը ժամանակ է ձգում եւ երբ որևէ կերպ չի կարգավորում խնդիրը։ Ուստի այսօր քննարկման ժամանակ մենք առաջարկեցինք շատ կարճ ժամկետում այն է, միջև քառորյա, իսկ 4 քաղաքական ուժեր արդեն ունեն պատրաստի նախագիծ, ունեն պատրաստի նախագիծ, թե մենք ինչ կերպ ենք տեսնում հարցի կարգավորումը, բնականաբար այն մենք քննարկել ենք փոքր եւ միջին ձեռնարկատերերի հետ, եւ որտեղ հիմնական մեխը այո դա կամավորության սկզբունքն է, բնականաբար մենք մեր սկզբունքներից չենք զիջելու եւ մեր մոտեցումները այս երկշաբաթյա քննարկման արդյունքում հենված են լինելու բացառապես այդ սկզբունքների վրա։ Կգանք կոմպրոմիսի, շատ լավ, չենք գա կոմպրոմիսի, հաջորդ քարորյային բնականաբար արտահերտ նիստ հրավիրելու նախաձեռնությունը մեր հիմնավորումներով մնում է ուժի մեջ։ Դաշնակցությունը ստորագրահավաքին չի միացել, բայց ասեց, որ եթե արտահերտ նիստ հրավիրվի, իրենք կմասնակցեն։ Պարոն իսկ պահանջները առևտրականների մասնավորապես հրաժարականի քննարկվել է։ Տեսեք, ուրեմն չէ, տեսեք ինչնա խնդիրը այստեղ։ Խնդիրը հետևյալն է, որ ձեր հարցի պատասխանը կամավորության սկզբունք շեմի բարձրացում։ Հե հիմա 1%-ով են աշխատում, ասենքա կառավարությունը ըստ էության պրոբլեմներ ունի ստե։ Հիմա խնդիրը գնալու է, որ հաստատխտավորումը լինի թե չլինի։ Կարծում եմ, որ պետք է այն կգնա նրան, որ չլինի, եւ մոտավորապես կգան այդ լուսմանը ամենայն հավանականությամբ։ Իսկ այդ հրաժարականի պահանջ։ Չէ, հրաժարականի պահանջ չի քննարկվել, նորից եմ կրկնում, շեմի բարձրացում ամենայն հավանականությամբ կառավարությունը չի տեսնում, բայց ոսկու շուկայի աշխատողների համար առանձին լուծում կտրվի, որտեղ այնտեղ ոսկու արժեքը մեծ է, շրջանառությունը մեծ է լինում։ Իսկ փաստաթղթի առումով կարծում եմ լուծման կգնան, այդպես համենայնպես երևում է, որտեղ նրանք հենց հիմա վնասներ են կրում բյուջեին, որտեղ 1% են վճարում այս պայծառությամբ։ Այնպես որ մենք սպասենք այս երկշաբաթյա ժամկետում բացում լուծումներ պետք է լինի։